Եվ այսպես հայկական համայնապատկեր ծրագրում լավագույն սփյուռքահայ կինոգործիչ։ Այս համանակարգում մրցանակը հանձնելու համար բեմ ենք հրավիրում Հայաստանի Հանրապետության սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանին։ Ասեմ, որ մրցանակակիրը որոշվել է Հայաստանի կինոգետների և կինոլերանդրողների ասոցիացիայի ներկայացուցիչների կողմից։ Բարձր սիրելիներ կաներ, ես կփորձեմ շատ ավելի կարճ, քան 3 րոպեները, մինչև անվանականքի հաղթողի անունը հրապարակել, կուզեի 2 բառ ասել։ Նախ շնորհավորում եմ Ոսկե Ծիրան կինոփառատոնի 15-ամյա գործունեության կապակցությամբ բոլորիս։ Ինչպես իմ մեծագույն բարեկամ, մշակութային մեծ գործիչ և հեղափոխական ընկեր Արսինե Խանջյանը մշտապես ասում է, Ոսկե Ծիրանը դա հայկական մշակույթի գանձում։ Այո, դա մեր հարստությունն է, որը առավելքան վստահ եմ, որ այս օրվանից սկսած նոր Հայաստանում առավել ևս կստանա ինչպես պետական, այնպես էլ մասնավորի ավելի մեծ աջակցությունը։ Այն մեր հպարտությունը։ Եվ որպես Ոսկերի ապացույց մենք հանդիպեցինք կինոփառատոնի կազմակերպիչների հետ և ես որպես սփյուռքի նոր նախարարության ներկայացուցիչ պատրաստակամություն հայտնեցի ևս մեր փոքրիկ ավանդը ունենալ և սփյուռքի նախարարությունը փոքրիկ խրախուսական նվեր մրցանակ կշնորհի հայկական համայնապատկեր կինոքննադատների և կինոլրագրողների հայկական ասոցիացիա, լավագույն սփյուռքահայ կինոգործիչ, մենք ենք մեր սարերը, ռեժիսոր Արմո Խայաջանյան։ Շնորհավորում եմ։